Հունիսի 28-ին ժամը 11:30-ին ոստիկանության Մալաթիայի բաժնում հաղորդում է ստացվել, որ Անդրանիկի փողոցում գործող մի վարքային կազմակերպությունում ավազակություն է կատարվել։ Մեքենած օպերատիվ քնչական խմբերը բարձրացին, որ մի տղամարդ աթերճանակի նման ող առարկայով սպառնացել է ու փոխաբշտակել։ Դեպքի արդիվ քրեական գործ հարուցվեց։ Բացահայտման միջոցառումների ներգրավեցին քրեական ոստիկանության գլխավոր վարչության ու Երևան քաղաքի վարչության ծառայողները, որոնք Մալաթիայի բաժնի քրեական հետախուզների եւ Մալաթ Ք քնչական բաժնի ցարայողների հետ ձեռնարկեցին տարաբնույթ օպերատիվ միջոցառումներ ու մի շարք քնչական գործողություններ։ Համատեղ աշխատանքի շնորհիվ նախ բարձվեց ավազակությունը կատարելու մեջ կասկածվող անձի ինքնությունը, որը վարկային կազմակերպություններ մտել դիմակով ու գլխարկով։ Սկսվեցին Երևանի Սվաճյան փողոցի բնակիչ 40-ամյա տղամարդun հայտնաբերելու միջոցառումներ։ Զուգահեռ իրականացվեց նաև բացատրական աշխատանք, որն արդյունք տվեց հուլիսի 1-ի դիշերը, երբ կասկածվողը եկա ոստիկանության Մալաթիայի բաժին ներկացված դեպքի նախաքննությունը վարող մարմինն ու ձերբակալված։ Ձերն արվում են միջոցառումներ գողոնը եւ հանցագործության գործիկը հայտնաբերելու ուղությամբ կատարվում է նախաքննություն։ Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով։ Դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճրով